Հրդեհները շարունակում են կուլ տալ Թուրքիան։ Այս պահին Թուրքիայում շատ լարված է, քանի որ այն հրդեհները, որոնք բռնկվել էին, շարունակում են տարածվել և դեռևս դրանց օջախները գտնել և հրդեհներն ամբողջությամբ մարել չի հաջողվում։ Ահա արդեն Թուրքիային օգնության են հասել հարևան երկրներից։ Ռուսաստանն ուղարկել է իր առաջին 2 ինքնաթիռները որպես օգնություն։ Ավելի մանրամասն. Անտառային հրդեհների մարման նպատակով Թուրքիա կժամանեն 2 ռուսական ինքնաթիռներ, ինչպես տեղեկացնում է ՌԻԱ Նովոստին, այս մասին Անկարայում Ռուսաստանի դեսպանատանը։ Թուրքական կողմի խնդրանքին ի պատասխան Թուրքիա շուտով կժամանեն 2 ինքնաթիռներ սեզոնային անտառային հրդեհների դեմ պայքարին նպաստելու համար։ Մենք հաջողություն ենք մաղթում թռիչքային անձնակազմին և ներգրավված են բոլոր տեղական ծառայություններն այս դժվարին և վտանգավոր գործում, ասված է Ռուսաստանի դիվանագիտական առաքելության հայտարարության մեջ։ Անտառային հրդեհները Թուրքիայի առջև ծառացած հիմնական բնական սպառնալիքներից են։ Էգեյան և միջերկրական ծովերի ափերի երկայնքով գտնվող շրջաններն, այդ թվում Անտալիան, Մուղլան, Իզմիրը, Չանակակլեն, Մերսինը համարվում են հրդեհների առավել մեծ օջախներ։ Թուրքիայի գյուղատնտեսության և անտառատեսության նախարարության տվյալներով 2025 թվականին երկրում գրանցվել է 3224 անտառային հրդեհ, որոնց կեսից ավելին առաջացել է մարդկային գործունեության հետևանքով, ինչպիսին են կրակի հետ անուզգույշ վարվելը, ծխախոտի մնացորդների թափոնները և այլ խախտումներ։ Վերջին տարիներին խոշոր հրդեհները ռիսկի մեծացրել են երկարատև ջերմային ալիքները երկարաշերտ և ուժեղ քամիների պատճառով։ Իշխանությունները պարբերաբար սահմանափակումներ են սահմանում անտառ մուտք գործելու վրա, ուժեղացնում են օդային հրդեհաշիջման հնարավորությունները և կիրառում հրդեհների վաղ հայտնաբերման համակարգեր, այդ թվում անօդաչու թռչող սարքեր և արհեստական բանականության տեխնոլոգիաներ։ Այս պահին Թուրքիայում շատ լարված է, քանի որ այդ շրջաններում բնակիչներին տարհանել են, իսկ հրդեհները շարունակում են անցնել կողքի քաղաքներ։